2017-ը սպորտի բնագավառի համար բարեհաջող էր։ Մեր մարզիկները երկրի մարզական պատիվը բարձր են պահել աշխարհի ու Եվրոպայի հարթակներում։ Լավ արդյունքներ են արձանագրել նաև Հայաստանի առաջնություններում։ Կյոկուշին կարատե դո մարզաձևում մեր Արթուր Արուշանյանը հերթական անգամ աշխարհի ու Եվրոպայի չեմպիոն է։ 2017 թվականը նշանավորվեց մեզ համար մեծ ձեռքբերումներով և դրա պսակ հանդիսացավ այն, որ կարողացա պաշտպանել աշխարհի չեմպիոնի տիտղոսը և երրորդ անգամ հռչակվել Եվրոպայի չեմպիոն։ Բացի այդ, մենք կարողացանք կազմակերպել աննախադեպ քանակով Արցախի առաջնությունը և կազմակերպել հավաքական թիմը և մասնակցել Հայաստանի առաջնությանը 60 հոգանոց կազմով։ Մարզիկի իր կարիերան չի ավարտելու, դեռ երրորդ անգամ Արցախի դրոշը աշխարհի առաջնությանը ծածանելու նպատակ ունի։ Մեկ այլ մարզաձևում, սամբոյում, Մավրիկ Նասիբյանը հերթական արծաթե մեդալով է վերադարձել։ Իր հաղթանակները մարզիկը սպորտի նկատմամբ երկրի իշխանությունների ուշադրության արդյունք է դիտում։ Տարեմուտի այս առավոտը հիանալի ավանդույթ է մարզիկներին քաջալերելու և խրախուսելու համար։ Խորին շնորհակալությունս եմ հայտնում մեր ամենամեծ երկրպագուներին, պարոն նախագահ, և մեր իշխանություններին աջակցության և մեր ուժերին հավատալու համար։ Ուզում եմ շնորհավորել բոլորիս Գալիկ Ամանորը և Սուրբ Ծնունդը, հույս ունենալով, որ Գալիկ տարում աշխարհը կճանաչի Արցախի Հանրապետությունը, և մենք հնարավորություն կունենանք մեր դրոշը բարձր պահելու միջազգային հարթակներում։ Ոչ միայն մարմնով ենք ուժեղ, այլև խելքով։ Շախմատի աշխարհի առաջնությունում Մանուել Պետրոսյանը երկրորդ տեղ է գրավել, իմաստուն այս խաղում բարձր պահելով Արցախի պատիվը։ Ինձ համար մեծ պատիվ է այսօր այստեղ գտնվել։ Ցանկանում եմ ձեզ շնորհակալություն հայտնել իմ համեստ աշխատանքը գնահատելու համար և ինձ մեծապես աջակցելու համար, և ինձ համար մեծ պատիվ է ներկայացնել Արցախը աշխարհի տարբեր ծայրերում, և կանեմ ամեն ինչ, որպեսի Գալիկ տարիներին ավելի բարելավեմ իմ արդյունքները և ի կատարացեմ բոլոր նպատակներս, և գիտեմ, որ մարդիկ ինձանից մեծ սպասելիքներ ունեն, կփորձեմ դրանք իրականացնել։ Ավանդաբար մեր տղաները հաջողում են գոտեմարտային մարզաձևերում, ավակների ձեռբերումները կրտսեր սերունն է ամրապնդում, Ղալանների ընտանիքի ժառանգը պապի ու քերու նման գեղարվեստի ճանապարհով չգնաց, նախընտրեց սպորտը։ Եղբայրներիս ու թիմակիցներիս հետ բազում անգամներ տարբեր երկրներում բարձրացրել ենք Արցախի դրոշը հակառակ արգելքների և լցվել ենք հպարտությամբ ու վստահությամբ, որ մեր ուսերին բարձրացնում ենք փոքրիկ, չճանաչված, բայց ազատության ձգտող մեր երկրի եռագույնը։ Ասում են, սպորտը աշխարհի դեսպանն է, հավատացեք, որ իրոք մեր մարզիկները Արցախի նվիրյալ դեսպաններն են աշխարհում։ Արսեն Բաղարյանը 9 տարի է զբաղվում է ուշու մարզաձևով, երկրորդ անգամ է նախագահականում բարձր պատվի արժանանում։ Ձեր գնահատականը խթան է հանդիսանում մեզ համար ավելի քրտնաջան պարապել, որպեսզի կրկին փայլենք միջազգային ասպարեզներում և կարողանանք բարձրացնել մեր երկրի դրոշը օտար երկրներում։ Անչափ ուրախ եմ, որ նման պարգևի եմ արժանանում, որը անչափ պարտավորեցնող է։ Մեզ համար մեծ պատիվ է աշխարհի տարբեր ծայրերում Արցախի Հանրապետության պատիվը բարձր պահելը։ Այսուհետ ևս կձգտենք հասնել նորանոր բարձունքների և գրավել առաջնակարգ տեղեր։ Հաջողություններ ունենք նաև թիմային մարզաձևերում։ Մեծ բասկետբոլն է վերադառնում Արցախ։ Ջարդախելով Ախոյան Ադրբեջանին, մեր բասկետբոլիստները Եվրոպայի չեմպիոն են դարձել։ Այս տարի 18 և 16 տարեկանների հավաքականում ընդգրկված են եղել Արցախի մարզիկները։ 16 տարեկանների տղաները փայլուն հանդես եկան Եվրոպայի առաջնությանը և Գիզայի հրապարակիչում ջարդախեցին Ադրբեջանին, նվաճելով Եվրոպայի չեմպիոնի կոչումը։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորին, ովքեր աջակցել են մեզ, Արցախի բասկետբոլի ֆեդերացիային, կրթության և յուսան նախարարությունին, ձեզ պարոն նախագահ, և նաև ուզում եմ ասեմ, որ մեծ բասկետբոլը վերադարձել է Արցախ, մեր Արցախ բասկետբոլային ակումբը տան խաղերը ընդունում է արդեն մեր դալիճում, և խաղից խաղ շատանում են թե հանդիսատեսները, թե հետաքրքրվողները։ Մարզիչներ, մարդիկ, առանց որոնց այս ձեռբերումները չէինք ունենա։ Բակո Սահակյանը արժևորել է նաև նրանց աշխատանքը։ Էրնես Միրզոյան, Գարեգին Աղաբալյան, Արմեն Պետրոսյան, նրանք միշտ մարզիկների կողքին են։ Այս տարի առաջի անգամ հենց Կյոկուշին կարատեի բազայի վրա և Արցախի մարտարվեստների ասոցիացիայի հետ համատեղ առաջի անգամ կազմակերպեցինք բանակային ձեռնամարտի առաջնություն
եւ ընտրելով հավաքական թիմ փայլուն կերպով մասնակցեցինք Հայաստանի Հանրապետության զինված ուժերի եւ ԱՊՀ երկրների երկրորդ ռազմամարզական խաղերին Արցախը բերելով 3 ոսկի, 1 արծաթի եւ 1 բրոնզե մեդալ։ Առողջ մարմնում, առողջ հոգի։ Առաջնորդելով այս կարգախոսով հանրապետությունում մեծ ուշադրություն են դարձնում սպորտի զարգացմանը։ Այն դիտվում է որպես մեր անվտանգությունն ապահովող նախապայմաններից մեկը։ Այդ ուղղությամբ դարձող քաղաքականությունը շարունակական է լինելու։ 2017 թվականին մեր մարզիկներն ու մարզիչները հայկական երկու պետական դրոշներն են ծածանել 30-ից ավելի երկրներում, ներկայանալով որպես լավագույնը անգամ աշխարհում ճանաչվածների մեջ։ Եվ վստահ եմ, որ այս ցուցանիշը 2018-ին էլ ավելի է բարձրանալու, որովհետև Հանրապետության նախագահի հանձնարարությամբ գալիք տարում և հաջորդող տարիներին մեր մարզիկների և մարզիչների համար ոչ միայն գնահատանքի և խրախուսման, այլև մարզվելու համար նոր հնարավորություններ են ստեղծվելու։ Սպորտը Արցախն աշխարհում ճանաչելի դարձնելու միջոց է։ Այս գիտակցումով երկրի իշխանությունները մեծ ուշադրություն են դարձնում տարբեր մարզաձևերի զարգացմանը։ Ունենք ձևավորված սպորտային դպրոցներ, ֆեդերացիաներ, անհրաժեշտ նյութատեխնիկական բազա մարզիկներին կոփելու, նրանց մարզական վիճակում պահելու համար։ Անցնող տարին մեր հանրապետության համար սպորտի բնագավառում եղել է լուրջ ձեռբերումների տարի։ Ինչպես տեսանք, մեր մարզիկները գրանցել են նշանակալի հաջողություններ միջազգային և հարենական հարթակներում, հաղթելով ու մեդալներ նվաճելով աշխարհի, Եվրոպայի և Հայաստանի Հանրապետության առաջնություններում։ Կիոկուշին կարատե դո մարզաձևը ներկայացնող Արթուր Արուշանյանը դարձել է միաժամանակ աշխարհի, Եվրոպայի և Հայաստանի Հանրապետության չեմպիոն։ Ունենք ևս 7 Եվրոպայի և 13 Հայաստանի Հանրապետության չեմպիոն։ Արցախցի 3 մարզիկներ դարձել են աշխարհի, 1-ը Եվրոպայի և 4-ը Հայաստանի արծաթե մեդալակիրներ։ 8 մարզիկ դարձել է աշխարհի, 11-ը Եվրոպայի և 8-ը Հայաստանի Հանրապետության առաջնությունների բրոնզե մեդալակիր։ Մեր բոլոր սպորտային հաջողությունների հիմքում ընկած է այն նպատակահովված աշխատանք, որը տարիներ շարունակ իրականացվում է պետության կողմից։ Դա առաջին հերթին իր մեջ ներառում է անհրաժեշտ նյութատեխնիկական բազայի և ակտիվ ֆիզիկական պատրաստության կազմակերպման համար համապատասխան պայմանների ստեղծումը, մարզիկների խրախուսումը, բազմաբնույթ այլ միջոցառումների իրականացումը։ Բնական է, որ գրանցված հաղթանակներն ու հաջողությունները նաև մեր մարզիչների քրտնաջան աշխատանքի արդյունքներն են, մարդկանց, ովքեր օժտված են բարձր մարդկային և մասնագիտական որակներով, ունակ են ժամանակին հայտնաբերել տաղանդաշատ երիտասարդների, տարիներ շարունակ մարզում և դաստիարակում են մատաղ սերնդին, հավատում նրանց ուժին ու միաժամանակ հավատներ շնչում իրենց սաներին։ Այսօր մենք կարող ենք փաստել, մեր հանրապետությունն ունի ձևավորված սպորտային դպրոցներ, որոնք պատրաստ են լուծելու իրենց առջև դրված խնդիրները։ Փոքր Արցախը իսկապես իր արժանի տեղը նվաճեց համաշխարհային սպորտի մեջ, և մեր հաղթանակները դրա վառ օրինակներից են։ Առողջ, ֆիզիկապես ուժեղ, կիրթ, նպատակասված և հարենասեր երիտասարդությունը մեր ժողովրդի հպարտությունն ու բարձանքն է, մեր երկրի և պետության հուսալի պաշտպանը, նրա բնականոն զարգացման և զորացման ամենամեծ ներուժը։ Այն ուշադրությունը, որը դարձվում է պետության կողմից մեր երկրում ֆիզիկական կուլտուրայի և սպորտի զարգացմանը, այսուհետևս կկրի մշտական և շարունակական բնույթ։ Հաղթարշավը 2018-ին շարունակելու մաղթանքով ավարտվեց պարգևատրությունը։ Գալիք Քոբելյանական տարին մարզական հաղթանակներով ամրապնդելը Արցախյան շարժման 30-ամյակի կապակցությամբ մեծ նվեր կլինի մեզ բոլորիս։ Մարինա Բկրտչյան, Մերուժան Հայրապետյան, Հայկ Բաբայան, օր Կիրակի։